Բարի լույս, ես մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիր Weekend-ը շարունակում է իր ընթացքը, ես ունեմ հրաշալի հյուր։ Մարդ, ով իր փորձով եւ մտածողությամբ հաճախ հետաքրքիր քննարկումների առիթ է տալիս, նա ունի իր ճանապարհը, իր պատմությունը եւ իր տեսակետը տարբեր թեմաների վերաբերյալ, եւ մենք բոլորս նրան շատ ենք սիրում։ Իմ հյուրն է Լևոն Հարությունյանը։ Բարի առավոտ։ Привет, Сонja։ Ինչ սիրուն ներկայացրիր, ես սկսեցի մասի շատ լուրջ կարծիք կազմել։ Ես իրոք ձեզ շատ եմ սիրում։ Ես ձեզ եմ շատ սիրում, ես յուրաքանչյուր հայի եմ շատ սիրում։ Առհասարակ հանգստյան օրերը ձեզ մոտ ինչպես է սկսվում։ Տարբերվում է շաբաթվա մյուս 5 օրերից։ Սոնջան, անկեղծ ասած չէ, որովհետև ես յուրաքանչյուր օրվա մեջ ունեմ իմ հանգստյան ժամերը, որոնք երբ որ գումարում ես վերջում դառնում է 24 ժամ կամ 48 ժամ, ու իմ մոտ շաբաթվա մեջ չկա շաբաթ կիրակի։ Ну, այսինքն անունով կա շաբաթ կիրակի, բայց չեմ ասում, որ սա իմ հանգստյան օրերն է, ես պիտի հանգստանամ։ Ես 2 շաբթի եմ հանգստանում, 3 շաբթի, այսինքն Ես հասկանամ ինչ բան է հանգիստ։ Ես ընդհանրապես իմ տեսակով пассив հանգստացող, ասենք ծով չեմ սիրում։ Ասենք կարող է գնամ ծովի կողքը պարկեմ, հետո ծովը ինձանից նեղանա, թողնի գնա, այդքան, ասենք այդքան անտարբեր եմ։ Ոչ թե նրա համար ես եմ ոչ թե վախենում եմ, որ պետք է մի ջրից չոր դուրս գաս, այդ տարբերակը չի իմ մոտ։ Ես սիրում եմ նաև խոնավ լինել։ Ես միշտ ասում եմ, տղամարդը միշտ պիտի խոնավ լինի, вообще-թե։ Բայց հանգստանալ, ասենք, ես տարբերություն չեմ դնում, որտեվ կարևորը ինքը իմ համար օր է։ Օր, որը իրար մեջ կրում է 24 ժամ, որի տերը Աստվածն է։ Իսկ չգիտեմ, հետո որոշով շաբաթ կիրակի պիտի հանգստանանք, մնացած օրերը չէ։ Իսկ առավոտը վաղ եք արթնանում։ Այո։ Եթե 12-ին կամ 11-ին քնեցի 5-6, ամենաուշը 7-ին ես ոտի վրա եմ։ Որտեվ այդ ժամին ինձ սուրճ են տալիս, չգիտեմ ով, բայց տալիս է։ Հասկացա, բայց առանց զարթուցիչ։ Դա, ես երազում եմ առավոտյան քնին կարոտ եմ մնացել։ Հետաքրքիր է, իսկ ես երազում եմ շուտ կարողանալ արթնանալ, ոչ մի կերպ չի ստացվում։ Ես որ մարդիկ ասում են ինձ գոնե 12-ին դենտրեք, որտեվ դա առավոտվա քունը ամենահամով, ես երբեք այդ չեմ զգացել։ Բայց դա լավ չի։ Լավ է, որտեվ մեր տատիկները, պապիկները ասում են մեկ քնի շուտ արշացնող, նա շահում մեկ է շուտ ամուսնացող է։ Շուտ ամուսնանալու հետ չգիտեմ, համաձայն եմ, խոսքով ընտանիքը լավ բան է։ Իսկ օրակարգ կա առավոտյան, երբ շուտ եք արթնանում, ինչ եք անում։ Սուրճ։ Միայն հետո, որտեվ քաղաքը քնած է դեռ։ Ես երբեք ոչ մեկի ձեն չեմ տու, հետո քնի քաղաքը։ Չէ, այտենց հատուկ օրակարգ չունեմ, եթե կան ինչ-որ հարցեր լուծելու, աշխատում եմ թամբալությունս մի կողմ դնեմ ու դուրս գամ դրանք լուծելու։ Եթե չկա հանգիստ կամաց վայելում եմ, առավոտյան սուրճի հետ մի քիչ շատ եմ ծխում, այդ վատ է, բայց դա էլ է բնավորություն։ Իսկ դուք ավելի շատ պլանավորման մարդ եք, թե հակառակը, ինչպես կերպարներում եք շատ սիրում իմպրովիզներ անել, կյանքում էլ են իմպրովիզները շատ։ Տեսեք, ես կուզենայի պլանավորողն եմ, Սոնջան, երբեք չեմ համարակալել ու ընդհանրապես չեմ սիրում համարակալել։ Սիրում եմ հերթականություն, բայց համարակալելուց չգիտեմ ինչու առաջի, երկրորդ, երրորդ չէ, դա իմը չի։ Կդասավորեմ, կասեմ սա կանեմ, չեմ ասի առաջինը սա անեմ, երկրորդը սա, որից երրորդին չխանգարի, կարող է այդպես բաներ լինի, բայց իհարկե շատ հաճելի է, երբ որ օրվա մեջ ինչ-որ բան է պլանավորված ունես, ասենք հանդիպումներ, տեղեր, ինչ-որ տեղից պիտի թուղթ վերցնես, տանես այնտեղ, խաչիկին տեսնես, որ գեղամին բան կա փոխանցելու, սենց բան, դրանք երբ որ հասցնում ես ամբողջ օրվա ընթացքում, իհարկե դա հիանալի է, բայց ես պլանավորող չեմ, բայց չեմ սիրում ուշանալ։ Չեմ սիրում, ուղղակի հանգամանքների բերումով կարող է ուշանալ, որտեղ այսօրվա մեր Երևանի վիճակը որ տեսնում ես, դա ահավոր է, ես չգիտեմ վաղը միսօր մենք դեպի ուր ենք գնում։ Ոնց կարելի է քո ամենաշատ սիրած քաղաքում ամեն վարքյան խցանում լինի, դա լոգիկայից դուրս է, ոչ մի քաղաք տեն, գոնե ինչ-որ ժամանակ այդ խցանումները չկա, հիմա ասում են դե շաբաթ կիրակի օրերն է, մի քիչ թեթև, ոչ արդեն շաբաթ կիրակի օրերն են սկսել խցանումներ լինել, նու հիմա սեպտեմբերից արձակուրդները, հունիսից արձակուրդները կսկսվի, մի քիչ կթեթևանա, որ մարդիկ կգնան քաղաքից դուրս, հանգստանալով, այդ ժամանակ Երևանը մի քիչ շունչ է քաշում, բայց սենց,
այսինքն ինքն էլ մեր նման տանջում է, կորոնամ ես Երևան ցավը տանեմ։ Ժամանակի ընթացքում եւ տարիքի հետ մենք փոխում ենք մեր սովորությունները, մենք սկսում ենք այլ կերպ ապրել, այլ բաներ արժևորել։ Կյանքի այս փուլում ձեզ մոտ ի՞նչն է ամենաարժեքավորը, ինչի վրա եք ուշադրություն դարձնում, ի՞նչն եք կարևորում եւ ինչը չկարևորում, որը 5 տարի առաջ շատ ձեզ համար թվում էր կարևոր է։ Հետարքիր հարց տալիս։ Չեմ մտածել դրա մասին, բայց ամեն դեպքում որ հարց տվեցիք, արագի մեջ ուզում եմ մտածել։ Տես։ Իսկ սկզբանե չեմ սիրել սուտը։ Առաջ երբ հասկանում եմ որ սուտը ուզում էի արդարացնել։ Հիմա այս տարիքում այդ սուտը ինձ սկսել է ներվայնացնել։ Ու դրանից այդ ներվերից ծնվում է անհասկանալի ասելիք, որը հասկանում եմ որ միտեղ կոկորտ լրված է, ես պետք է ասեմ այդ։ Այսինքն մի տեսակ սկսել եմ ասել, բայց մեկ էլ ես ինձ բռնացնում եմ նրանում դու համոզված ես քո ասածները այդքան ճիշտ է, բայց համոզված եմ մի բանում, որ իմ ասածի մեջ կա անկեղծություն ու չխաբել։ Որովհետև երբ որ խաբում են քո մերձավորին, քո հարազատին, ընդհանրապես առավել եւս ազգին, իմ մոտ էս վերջի շրջանում ինչ որ կծկումներ առաջ գալիս, որը ինձ դուր չի գալիս։ Դե տարիքային մի քիչ սկսել է քայլվածքս փոխել, մեկ էլ դանդաղ եմ քայլում։ Բայց դա ծերության նշան չի, դա շտապելու նշան։ Չգիտեմ, իհարկե ամեն տարիք ունի իր փոքրիկ պատվանը, որտեղ ամեն անգամ նայելուց ինչ-որ ուրիշ բան ես տեսնում։ Երիտասարդ տարիներին ուրիշ ձև էր ընկալում օրը, քաղաքը, տնկերոջը, ծնողներից։ 60-ից հետո ժամանակ առ ժամանակ մտովի տեղափոխում ես քո մանկությունը, քո պատանեկությունը։ Ես միշտ մտածել եմ դա հրաժեշտի նախանշաններ է, թե ինքդ քեզ մի հատ վերանայելու նախանշաններ է։ Բայց ես վերագրել եմ նրան, որ դա ինքդ քեզ վերանայելու նախանշաններ է։ Ուղղակի կարոտելու այդ տարիները։ Դա իհարկե դա կարոտնել է, այն ժամանակ տեսելի բան եղա։ Ինչի տվիք ես հարցը։ Իսկ ինչպեսին է, հետաքրքիր է, որովհետև հայացքն է փոխվեց։ Դա վառ էր, ավելի հետաքրքիր իհարկե ավելի էր։ անկեղծ էր, ավելի մաքուր էր։ Մարդկային փոխհարաբերությունները ավելի մաքուր էին, որը այն ժամանակ ես մինչև 25-27 տարեկան երբեք հիմիկվա մարդկանց նման չեմ հարցրել, լավ ես մարդ ես որ ծանոթանամ իմ քյարը որն է։ Փարկասո հիմա էլ չկա այդ զգացողությունը։ Սկսել եմ դեմքեր չհիշել։ Հետո իմ համար պարզել եմ դա ինչից է որ քիչ եմ շփվել։ Մի տեսակ սկսել եմ վախենալ շփվելուց։ Ոչ թե չեմ վստահում դիմացինիս։ Մեկ իմ օրգանիկայի հետ չի բռնում, ոչ թե շատ արգանիչնի մարդ եմ, չէ։ Իմ օրգանիկան մեկ սենց ասում է, չէ, ես մի քիչ ենքում գնամ, չգիտեմ, երևի դա էլ է տարիքից։ Սկսել եմ չսիրել, չհարմարվել շատ խոսացող մարդկանց, առավել ևս անիմաստ շատ խոսացող մարդկանց։ Դրանք եւի սովորությունների փոփոխություններ են, երբ սկսում ես քո էներգիան ափսոսալ։ Դա հետաքրքիր բան է, դա իհարկե էներգիաս եմ սկսել ափսոսալ։ Ոչ թե պատրաստ եմ տալու, այլ պիտի որոշես որտեղ եւ ում ինչի համար տաս, որը շատ կարեւոր է։ Հետո սկսել եմ ուրիշ ձև սիրահարվել։ Ինչպես։ Շտապելով։ Էլի զգուշությամբ ընտրելով։ Նե, զգուշություն չկա, ես սիրահարվում եմ միանգամից Անզգուշորեն։ Միանգամից, բայց ահա որ սպասողական վիճակի մեջ եմ մտնում ու լավ է որ սիրահարվում ես։ Դա աշխարհի ամենահրաշք զգացողությունն է։ Ու մարդկանց ներսում թիթեռնիկներ են, ներսում փղիկներ են գալիս, այնց կնչիթներով փղիկներ, այսքան մի խոսքով բանը աֆրիկյան հոգեվիճակում եմ սիրահարվում էլ, ինչ որ պրիրոդակային, որ բնություն կային։ Ես որ սիրահարվում եմ, դառնում եմ Տարզանի աղբեր, այդ այնց։
Իսկ վերջին անգամ երբ եք սիրարվել։ Երեք չի առաջ օրը։ Հաճախ։ Չէ, հաճախ չէ։ Չէ, ես սիրում եմ սիրել։ Ես սովորական մարդուն մի անգամից սիրում եմ, ես դրա անունն է կարամ դնեմ սիրահարվածություն։ Իսկ ընդհանրապես այդ բառի տակ ինչ հասկանում եք, իհարկե դա լավ զգացողություն է։ Չէ, այս տարիքում արդեն մի տեսակ ես իրավունք չունեմ ինչ որ մեկի ճակատագրի հետ խաղալ։ Շատ լավ։ Ինձ հետաքրքիր է դուք ասիք, որ վախենում եք օրինակ շփվել հիմա։ Այս տարիքում հասկացել եմ աշխարհի ամենազիլ բանը՝ չափի զգացողություն։ Դա ամենաթանկ բանն է, ամենաթանկ բանն է չափի զգացողություն։ Յուրաքանչյուր հարցում։ Բայց Աստված շանի, երբ որ ես չափի մեջ հանգարց իմ անցնում են, ես մի տեսակ ագրեսիվ եմ դառնում։ Երբ որ դիմացինը չունի չափի զգացողություն ու լիքը բան չի հասկանում։ Իմ համար այդ տեսակը տհաճ երևույթ է։ Ես խոսում եմ մարդու մասին։ Հայս առանձին խելառ է։ Հայ երևույթը ահավոր խելառ է, իսկ խելառում են երկու բան, երկու հոգի, որտեղ երկուսն էլ հոգի են։ Հայը մեկ է բնությունը։ Մեզից առաջ եղել են լիքը ազգեր, որոնք չկան։ Մենք կանք ու բնության հետ մինչև հիմա կանք։ Ըստ նիպանյատի մարդկանց ասում են մենք պիտի վաղուց վերացածել են, առհատ է ձեր բախտից մենք կվերանանք։ Աստծոծվածը երբեք չի վերանում։ Դա եղել է բնությունն ու հայը։ Մի քիչ ռոմանտիկ բան եմ ասում, բայց դրա մեջ պապա ճշմարտություն կա։ Ես պապան էլ խառնում եմ, որովհետև ամեն հայ ու ամեն բնություն իր ծնողն ունի։ Ինձ հետաքրքիր է ինչն է ձեզ հիմա երջանկացնում։ Կյանքի էս փուլում, օրինակ ինչը կարա ժպիտ պարգևի, ինչը կարա դրական էմոցիա տա, ինչից հետո կարող է ասենց շատ դրական տրամադրվեք աշխարհի նկատմամբ։ Սիրահարվելուց բացի։ Չէ, դա երկրորդ է, այս հիմա ինչ որ պիտի ասեմ, հոգեվիճակը։ Ես չեմ ուզենա մենակ ես երջանիկ լինեմ կամ հանգիստ։ Ես կուզենամ բոլորով լավ լինենք ու հանգիստ, ես կուզենամ այն սերը, որ կար Երևանում, ընդհանրապես Հայաստանում։ Հիմա դա մեզանից ժամանակավոր գողացել են։ Չեն գողացել, անտարբերության են մատնել։ Այսօր Երևանս էլ է տխուր, աննես տխուր է։ Բայց ես մի զարմանում եմ իր համբերատարության վրա։ Էդ ինձ մեծ հոգի ունի այս Երևանը։ Էդ ինչքան ենք մենք վիրավորում այդ սկսել եմ զզվել պատերազմներից։ Պատերազմը իմ համար գնացքի նման բան է։ Ինքը անդադ քեզանից տանում ամենաթանկին ու դու իրան տեսնում ես ինքը ոնց է գնում ու սենց ես անում դա։ Չեմ սիրում գնացքով մարդ ճանապարհել։ Նո այդ համեմատությունը արեցի, տենց մի հատ բան կա։ Պատերազմը իմ համար գնացք է, դրա համար երբեք ճանապարհենք, այդ միշտ դիմավոր ենք։ Չգիտեմ, ես այսօր հանգստություն եմ ուզում, որ ինձ կպարգևի երջանկություն։ Այսօր մի հատ մեծ ցավ կա մեր մեջ։ Այսօր մեզ բաժանեցին ու մեզ ոնց որ սկսեցին սովորացնել ու մենք այդ կուտը կերար իրար չսիրել։ Ես երբեք իմ ազգին այսպես մասնատած ու պատար արած չէի տեսել։ Երբեք մենք միմյանց սենց չենք սիրել, այսենց իրար չենք ատել։ Հիմա ամենամեծ ցավը իմ մոտ սա է, որը կարող է վաղը միսօր երբ որ դա վերանես կլինեմ աշխարհի ամենաերջանիկ մարդը։ Ու ոչ մեկին չեմ ուզում մեղադրել դրանում, ոչ մեկին, մեղավորը ես ինքս եմ, այսինքն ինչ որ բաներ փոխվել է։ Աշխարհ ընկալում, ներսիս օրգաններ են ավելացին, որոնք իմ համար անհասկանալի են։ Չգիտեմ, մեկ-մեկ ես ինձ բռնում եմ մի բանում, որ ես պահի ու ակնթարթի մեջ մեկ-մեկ ընենց եմ չարանում,
Իսկ դա ահավոր է։ Երևի տենց շատ པարզ հասարակ մարդկային ու այս բառը դե պրիմիտիվ չէ, իրանք ուրիշ པարզություն աշխարհի ամենաբարդ բանն է, որին հասել է Վիլյամ Սարոյանը իր գործերում, դրա համար Վիլյամ Սարոյանը ոչ մեկ չեն կարողանում բեմադրել։ Ինքը ահավոր པարզ է, ահավոր անկեղծ։ Ես կուզենայի մի հատ նոր Սարոյան ծնվեր, բայց Հայաստանում։ Չէ, կուզենամ նոր մշակույթի նոր երևույթներ ծնվեն։ Մի սերունդից հետո սկսեցին խուրդվել։ Մալյան։ Ես նախանձում եմ այն մարդկանց, ովքեր Մալյանի հետ աշխատել են։ Եվ կինոյում է ռեժիսոր, եւ թատրոնում։ Եվ ուսուցիչ էր, եւ ռեժիսոր։ Ամենակարևորը մարդ, որը քիչ էր խոսում, բայց մեր փոխարեն անում էր ամեն ինչ։ Տեսակի եմ սկսել կարոտել։ Բայց դե այն ժամանակ այդ օդը, այդ մշակութային, այդ արվեստի օդը եղել այդ մարդիկ շնչել են։ Մեր օդն էլ եմ մխտրել բալես։ Լավ է, սուտ տարարկցիր ինձ բալը։ Հիմա հետ գանք, որովհետև առավոտը դրական շատ լուսավոր ենք միշտ սկսում մեր առավոտները։ Հիշենք վերջին պատահած դրական միջադեպը ձեզ հետ կամ ինչ-որ հաճելի հանդիպում, հաճելի պատահական ծանոթություն։ Լավագույն սիթքոմում եք նկարվում եւ շատ հաջողված կերպար է, որը բազմաթիվ հեռուստադիտողների մշտապես ծիծաղելու, ժպտալու առիթ է տալիս։ Իհարկե շատ ուրախ եմ այդ սիթքոմի համար, շատ ուրախ եմ, որ այդ դերակատարումը վստահեցին ինձ։ Շնորհակալ եմ իմ անձնակազմին։ Իհարկե դա երջանկություն է, երբ որ դու քո գործով ես զբաղվում ու հանկարծ ինչ-որ բան ստացվում է։ Ու ոչ միայն ստացվում է քո համար, այլ դա դուր է գալիս քո ամենաթանկ ու ամենասիրելի հանդիսատեսին։ Այդ դա երջանկության մի հատ ուրիշ զգացողություն է։ Կարամ ասեմ նոր ծանոթացում, նոր տեսակից հետ ես ինքս ինձ ծանոթացնում եմ իմ շատ սիրելի հանդիսատեսին։ Իհարկե դա երջանկություն է։ Դա անակնկալ է, ճիշտ ասած, տենց ես տեսակով պատմիչ չեմ, ես չեմ կարողանա նոր ծանոթություններ կամ նոր ինչ-որ իրավիճակներ, որ իր մեջ շփիտականում, ես չեմ կարողանում մատուցել։ Ես պատմիչ չեմ, ես մեկ հազարից մեկ կարող անեկդոտ պատմեմ, բայց չէ, ցես վերջի շրջանում չեմ ֆիքսել ճիշտ ասած։ Իրոք ես շատ եմ լսել տարբեր հաղորդումների ժամանակ հետաքրքիր։ Այնտեղ կարամ ես անում եմ, բայց դա չեմ անում նրա համար, որ ես հետո հիշեմ։ Ես անում եմ, որտեղ ես այդ պահին բայց այ իմպրովիզ ստացվում է։ Չգիտեմ, երևի։ Մարդկանց շատ հոգեհարազատ է դարձել եւ բազմաթիվ մեկնաբանություններ կան, որ իրենք ճանաչում են նման կերպարի։ Դուք ձեր կյանքում նման մարդու ճանաչել եք, ինչ որ մեկին նմանեցրել եք կերպարը։ Ծնվել եմ գյուղում, ու այդ պերսոնաժները, այդ մարդիկ կան, ու ոչ միայն գյուղում, ես քաղաքում էլ տենց տղեկ կան, ընտանիքի հայրեր։ Չէ, ինքը հավաքական կերպար, ամեն մեկից մի բան գողացել եմ։ Այդտեղ ես սիրում եմ գողանալ։ Որի համար դեռ չեն դատել։ Ես ուզում եմ նվիրեմ Բեդի Ալկոյի կողմից առաջարկվող Զանգու այս սպիտակ հրաշալի գինին, որը ընկերների հետ խմելու եւ հրաշալի առիթները տոնելու համար է նախատեսված։ Եվ մաղթում եմ բառը, բալես, ներողություն, որ ընդհատեցի, Զանգու, այո։ Եվ մաղթում եմ, որ լավ առիթները ձեր կյանքում շատ լինեն։ Շատ շնորհակալ եմ, որ դնենք խմելու անպայման քեզ կհիշենք, ամեն դեպքում հայերեն ասած խաբար կանենք, եթե հարմար եղավ արեք։ Սիրով։ Եվ ուզում եմ, որ հաջորդ հանդիպմանը շատ ավելի ուրախ, շատ ավելի երջանիկ ձեզ տեսնեմ։ Տես, Սոնջան, ես էլի ուրախ եմ, բայց մի տեսակ հիմա
ուրիշ մի հատ նոր մարդ է եկել, որին դեռ չեմ ճանաչում, բայց իրան չեմ էլ ասում, ես քո հետ ընկերություն չեմ անում, ինքը սկսել է դուրս գալ, աննես լավ մարդ է, գիտես խի, որտով սիրում է լռությունը, հիմա իմ մոտ էլ կա, ես օրինակ մեկ-մեկ հրավիրում տանում եմ բան, իսկ եկա փաբեր բան, հասկանում եմ էլ առաջվանու չեմ։ Դա չեմ սիրում բարձր երաժշտություն, չեմ սիրում բան։ Տենց լուրջ եմ ասում, չեմ ծերացել, ուղղակի մեծացել եմ, փոքր մեծացել եմ, թեթև։ Շնորհակալություն, որ առավոտը սկսեցիք մեզ հետ միասին, ես ձեզ մաղթում եմ հրաշալի օրվա շարունակություն։ Շնորհակալություն, որ իմ առավոտվա պատուանը բացեցիք ու ես հիմա մաքուր օդ եմ շնչում։ Մերսի ձեզ։ Շնորհակալ ենք շատ։ Դե ինչ հիմա կարճատև դադար, որից հետո վերադառնանք եւ շարունակենք։